Հիմա էլ էս ապիկարները եկել են ստեղ ասում են, «Եկեք ինչ կա»։ Արա մի ասեք միջանցք, արա ժողովուրդ, հարգարժան Ալիև, հարգարժան Էրդողան, մի ասեք միջանցք, թողեք վեր արտադրվենք, էլի նորից էլի լապճա կախենք։ Մեր միամիտ այն շերտին, որ հավատում ա մեզ, իրենց ականջների լապշա կախենք, մի անգամ էլ մոլորեցնենք, մի անգամ էլ խաբենք, մի անգամ էլ նվաստացնենք, մի անգամ էլ Արցախի ճանապարհով տանենք, վերջնականորեն Հայաստանի Հանրապետության էջը փակենք, այ ախպեր ջան, այդ չի ձեր ուզածը փակենք, թողեք մենք մեր գործն անենք, մի ասեք միջանցք։ Հետո ասում է, գիտեք ինչ կա, ասում է, Ալիևն ու Էրդողանն ինչ ուզում է ասեն, ասում է, մենք մեկ հատ դա ասում է, միջանցք չի։ Արա կողմը այն ա, դու ես ամբողջ առավոտից իրիկուն ասում, որ գիտեք ինչ կա, Ալիևից դողում ես դու, Ալիևից մսում ես դու, ասենք, ես չգիտեմ ինչ վախ ա էլի դա, մի հատ մի այլ կարգի վախ կա էլի մեջ են, ոնց այն բանի մարդու մեջ են ծեծված մարդու հոգեբանությամբ եւ այդ պաթոլոգիկ այդ վախերով մարդու։ Դու Ալիևի սաղ ասած տեղ նարել ես։ Հիմա այդ մի բանով էլ ինչ ա, իբր թե հակադրվելու ես, դեմը գիտես որ բան շրջան ա, ինչ որ սենց, չգիտեմ էլի, նախընտրական կամ չգիտեմ։